որն է այս պահին ամենակարևորը։ Եթե մենք նվազեցնենք սիրտանոթային դեղորայքը եւ ստանանք սիրտանոթային պատահար, այդ դեպքում սեռական ֆունկցիային օգնելով մենք չենք օգնում իր ընդհանուր։ Եթե դա հնարավոր չի, դուք շատ ճիշտ ասեցիք, պետք է խթանիչներով կողքից օգնել, բարելավել կամ տալ դեղորայք, որոնք քողարկելու են կողմնակի ազդեցությունը։ Որովհետև մեր պացիենտների մեծ մասը իրենց խնդիրներով կոմորբիդ են, այսինքն բազմաթիվ այլ զուգակցող համակցված հիվանդություններով են գալիս մեզ մոտ, եւ մենք շատ դեպքերում համատեղ աշխատանքի արդյունքում ընտրում ենք այնպիսի ոսկե միջինը բուժման, որպեսզի կարգավորվի թե իր հիմնական խնդիրը սիրտանոթային հետ կապված, եւ չվնասենք եւ օգնենք։ Իհարկե։ Այ ես երկուսը համատեղ կարևոր սկզբունքը բժշկության մեջ՝ մի վնասիր։ Մի վնասիր եւ նաեւ օգնել բարելավել, դա շատ կարևոր է։ Նորից պետք է ասեմ, որ այս դեպքում պետք է դիմի հիվանդը։ Ինքնուրույն գործողություններ չպետք է անի, չպետք է ինքնուրույն որոշի պատճառը, հետևանքային կապը։ Դա պետք է որոշենք մենք միասին իրեն էլ ներգրավելով։